Նոյեմբերի 9-ից հետո 20-8 զոհ են կունեցել։ Փաշինյան, Armenia Sputnik.am-ը գրում է։ Վարչապետը հիշեց վերջին դեպքերից մեկը, երբ Արցախում վիրավորվել էր խաղաղ գյուղացի տրակտորով աշխատանքներ կատարելիս։ Նրա խոսքով գյուղացու կողքին խաղաղապահ է եղել։ Երևան, 7 նոյեմբերի Sputnik։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո մենք 28 զոհ նաև վիրավորներ ենք ունեցել։ Այսօր առաջին ալիքի հետ հարցազրույցում հայտարարեց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Նրա խոսքով այնուամենայնիվ պետք է արձանագրել, որ պատերազմը դադարել է Եռակողմ հայտարարության ստորագրումից հետո։ Նոյեմբերի 9-ին հանդիպման վերաբերյալ որևէ պայմանավորվածություն այս պահին չկա։ Փաշինյան. Այս առումով շատ բարձր եմ գնահատում Ռուսաստանի եւ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի ներդրումը պատերազմը դադարեցնելու գործում։ Նաև պետք է արձանագրեմ, որ հայտարարության շատ կարևոր կետերից մեկն ամբողջությամբ իրագործվել է։ Լեռնային Ղարաբաղում եւ Լաչինի միջանցքի երկայնքով կայվել են ռուս խաղաղապահներ, որոնց գործունեությունը մենք բարձր ենք գնահատում եւ որոնք այսօր Լեռնային Ղարաբաղում անվտանգության ապահովման առանցքային դերակատարներից են, նշեց Փաշինյանը։ Նա նաեւ հավելեց, որ կրակի դադարեցման ռեժիմը Լեռնային Ղարաբաղում ամբողջությամբ չի պահպանվում եւ դա արձանագրել են նաեւ ռուս խաղաղապահները։ Վարչապետը հույս ունի, որ այդ դեպքերի պատշաճ հետաքննություն կիրականացվի եւ կձեռնարկվեն անհրաժեշտ միջոցառումներ։ Վարչապետը հիշեց վերջին դեպքերից մեկը, երբ Արցախում վիրավորվել էր խաղաղ գյուղացի տրակտորով աշխատանքներ կատարելիս։ Փաշինյանի խոսքով վիրավորման պահին տրակտորի մեջ գյուղացու կողքին խաղաղապահ էր եղել։ Նա նաև ընդգծեց, որ հայ-ադրբեջանական սահմանագծին ևս հրադադարի ռեժիմի խախտումներ են նկատվում։ Անդրադառնալով Եռակողմ հայտարարության ադրբեջանական կողմից խախտումներին, Փաշինյանը մատնանշեց այն, որ ռազմագերիներին ու պահվող այլ անձիկ մինչև այսօր ազատ արձակված չեն։ Բացի այդ, ի հեճուկս անդրադառնալով Եռակողմ հայտարարությանը ադրբեջանական կողմից խախտումներին, Փաշինյանը մատնանշեց այն, որ ռազմագերիներին ու պահվող այլ անձինք մինչև այսօր ազատ արձակված չեն։ Բացի այդ, ի հեճուկս հայտարարությանը մինչև օրս ապահովված չէ Շուշիի և Հադրութի հայ բնակչության վերադարձի իրավունքը։ Նա նշեց նաև, որ նոյեմբերի 9-ից հետո Լեռնային Ղարաբաղում հրադադարի ռեժիմի պարբերական խախտումներն ու այն, որ մեր զինվորները շարունակում են զոհվել, մտահոգություն է առաջացնում, թե Ադրբեջանը որդեգրել է խաղաղապահների գործունեությունը վարկաբեկելու ուղեգից։